It's good to be back with you this evening. Unfortunately, after listening to all these nice voices, you have to listen to my voice. When I sing at home, even our dog starts barking. He doesn't just bark, he howls. That's why I sing when nobody else can listen. But I'm a great lover of music. And everybody in my family is a musician. And the only instrument I can play is the radio. It's good to be here in Yerevan with you. These meetings are planned long before. They come and go like a whirlwind. And all of a sudden we're on our way on to other meetings. So I just want to thank you for your hospitality. And all of your kindness. And our lives are always made richer by each experience. Let me begin with a bit of a humorous story. I may have told you this before, I don't know. With each passing year, you forget what you did the day before. I noticed even my assistant in my program put the wrong country. She told me I'm going to be in Romania. So I'm going to write to her, and I said, I made a mistake, I ended up in Armenia. But the truth is, within about a month I'm to be in Romania, and I think she just got it mixed up. To my colleagues, please don't tell her that I made a public announcement about that. Here's the story. You may remember it. I think I met your pastor, was it 86 or 2000 in Amsterdam? In 2000. I told the story there. I remember it for one reason. There were 10,000 evangelists in the audience. From well over 100 countries. Of course, you're preaching through many languages. So you're not always sure whether the humor is going to connect. But they did connect with this story. Story of a man who was looking for a job. So he saw a newspaper ad that they wanted someone to work at a zoo. So he went to the zoo and he was interviewed. He was shocked to find out that he was interviewing to become a monkey. So how can you ask me to be a monkey?
Եվ ինձ ասաց, ինքը ասաց, ինչպես դու կարող ես ինձ այս հարցազրույց անել։ He said, keep your voice down, don't shout so much. Եվ ասես, խնդրում եմ քեզ, շատ մի խոսա, շատ մի ձայնդ բարձրացրա։ Every zoo must have a monkey. Ասում եմ քեզ, որ ամեն գազանոցում պետք է կապիկ լինի։ And we don't have any monkeys. Եվ հիմա մենք մեր մեջ կապիկ չունենք։ And children are coming from many schools tomorrow. Եվ վաղը մենք ունենք դպրոցներից, որ տարբեր պետք է մեզ այցելվել լինեն։ We need a monkey. Եվ մենք խիստ կապիկի կարիք ունենք։ We'll give you the perfect outfit. Եվ մենք քեզ այնպիսի գրիմը կտանք, որ դու դառնաս կապիկ։ We'll teach you how to swing from one branch to another. Քեզ կսովորացնենք, թե ինչպես մեկ ծառից տնես մյուս ծառը։ And the salary was good. Եվ երբ որ նայեց աշխատավարձին համաձայնվեց։ So he came early the next morning. Հաջորդ առավոտ եկավ, Put on the outfit. բոլոր գրիմը իր վրա հագավ, Got into the cage. գնաց մտավ վանդակի մեջ, And he was practicing his swings. եւ հիմա թռնում էր մի կողմից մյուս կողմը, And then the children started to come. եւ կամաց սկսեցին այս դպրոցականները գալ։ But he hadn't prepared for one thing. Բայց մի բանի համար այդ կապիկի դերը կատարելու համար նա պատրաստված չէ։ They all came with bunches of bananas. Նրանք բոլոր իրաց հետ բերել էին կիլոներով բանան։ And they kept feeding him bananas. Եվ նրանք շարունակաբար նրան բանան էին կերակրում։ And after about 20 or 25 bananas, Եվ մոտավորապես 20 բանան ուտելուց հետո his head started to spin. իր գլուխը սկսեց պտտվել, And when he was swinging from one branch to another, եւ երբ որ պետք է մեկ կողմից մյուս կողմը թռներ, he slipped and fell into the lion's den. մեկ վանդակից թափով թռավ եւ ընկավ հայրուսների վանդակը։ And he shouted, "Help! Help!" Եվ սկսեց գոռալ, օգնեցեք ինձ, օգնեցեք ինձ։ And the lion leaned over and said, "If you don't shut up, we'll both lose our jobs." Եվ կապիկ ասեց, այդտեղա ձենդ կտրի թե դու ես մեր գործից դուրս գայլեք։ Հայրուսը գնել։ Հայրուսը ասեց, ձենդ կտրի գործից կանել մեզ։ Do you ever get the feeling in life Ունես արդյոք կյանքի մեջ այսպիսի զգացմունքներ, that so many people live a dishonest and a fake life? որ մարդիկ ապրում են ոչ անկեղծ կյանքեր սուտ ընթացքով։ It's a mask. Եվ նրանք հագնում են այս դերը, մասկային իրաց վրա It's դնում։ a put-on show. Եվ կարծես թե իրանց դերը շոուի մեջ են մտնում։ And inside there is no reality. Եվ ներսում իրականություն չկա։ So let me switch to a very sad story. Եվ հիմա եկեք այս ուրախ, այս կատակ պատմությունից գնանք տխուր պատմության։ This is a true one. Եվ այս պատմությունը արդեն իրական The պատմություն է։ story of a Hungarian man. Եվ այս մարդը հունգարացի մարդ էր։ His name is Andres Tamas. Եվ իր անունն է Անդրես Թամաս։ He was a prisoner in the Soviet prisons. Եվ ինքը բանտարկված էր սովետական այդ կոմունիստական բանտի մեջ։ He was imprisoned in 1945 Եվ իրան ձերբակալեցին 1945 թվականին։ when he was 20 years old. Եվ ընդամենը 20 տարեկան էր։ And in the year 2000, Եվ երբ որ 2000 թիվը եղավ, the Soviet Union was falling apart. մենք գիտենք, որ Խորհրդային Միությունը արդեն քանդված էր, They were releasing their political prisoners. եւ բոլոր այդ արդեն 90-ական թվականների բոլոր բանտերից մարդկանց դուրս էին թողում, որոնք քաղաքական բանտարկյալներ էին, And they were about to release Andres Tamas. եւ ժամանակը եկավ, որ այս Անդրես Թամասին պետք է ազատ արձակեին, But he sounded like a madman. բայց ինքը արդեն այդ բանտի մեջ փոխված էր, And so they thought they might just execute him. եւ նրանք միայն ասում են, որ մենակ ես պետք է դուրս անենք։ But some Hungarian friends in prison Եվ կային հունգարացի ծանոթներ բանտի մեջ, said he's not mad. եւ ասեցին ինքը բարկացած չէ ձեր վրա։ Bring a psychiatrist to help him. Պարզապես մի հոգաբան բերեք, հոգեբան բերեք, որ օգտակար լինի իրար։ So the psychiatrist came, Եվ հիմա այս մանձ եկավ, spent many days, եւ իր այդ երկար ժամանակ անցկացրեց, told the authorities, they're right, he's not mad. եւ նա ասեց այդ բոլոր իշխանությունների այս ժամանակվա բանտի, որ նա բարկացած չէ։ He's speaking an old Hungarian dialect. Պարզապես իր լեզուն հին հունգարական լեզուն է։ And you've kept him here for 55 years, Քանի որ ինքը բանտի մեջ է եղել մոտավորապես 45 տարի, mostly in solitary confinement.
Եվ դրա համար ինքը առանձին է մնացել, մեկուսացված է եղել։ What do you expect? Իրանից ինչ եք ակնկալում։ They said, release him to us. Եվ նրան ասեցին ազատ արձակեք նրան։ We'll make him well again. Մենք նրան նորից կփոխենք, մեր օրվա մարդը And դարձնենք։ they agreed. Եվ նրանք համաձայնվեցին։ So the psychiatrist put him in a wheelchair. Եվ նրան դրեցին փոքր այդ բանի վրա, սայլակի վրա, And they were taking him out. եւ նրան այդ սայլակի վրա դուրս էին հանում։ And he made his first request. Եվ առաջի խնդրանքը ներկայացրեց։ You know what he asked for? Եվ գիտեք ո՞ր է այդ խնդրանքը։ He asked for a mirror. Եվ խնդրեց մի բան, հայլի։ He had not seen his face in 55 years. Եվ մոտավորապես 55 տարի ինքը իր երեսը չէր տեսել։ 20 when he went into prison, 20 տարեկան էր բանտ էր մտնում, now 75. հիմա 75 տարեկան դուրս է գալիս։ He'd forgotten what he looked like. Եվ ինքը մոռացել էր թե ինչպիսին էր ինքը։ And when he held the mirror in front of him, Եվ երբ որ իրան տվեցին հայլին, he couldn't hold it for more than a second or two. չկարողացավ անգամ մեկ վայրկյան պահել։ He turned it down, Շուռ տվեց հայլին։ put his face in his hands, Ձեռքը երեսին տարավ and sobbed uncontrollably. եւ սկսեց ողբալ առանց իր վրա հսկելու։ The years had marred his face. Քանի որ տարիները իր երեսի վրա գործը արել էին։ He knew that's not the way he should be looking. Եվ ինքը gիտեր որ ինքը այսպեսին չի եղել։ When I read that story, Երբ որ ես այս պատմությունը լսեցի, I thought to myself, ես ինքս ինձ ասացի, you know, we wake up every morning, մենք ամեն առավոտ արթնանում ենք, and one of the first things we do is look into the mirror. առաջի բանը որ ես եւ դու անում ենք, մի անգամից հայրեն ենք նայում, And then we put on all kinds of things to look like what we really don't look like. եւ իրեք այնպեսի մեր վրա բաներ են կպցնում, արհեստական եւ մենք դառնում ենք այնպեսին, ինչպեսին մենք առավոտյան չէինք, But at least we know what we look like բայց մենք իրականության մեջ գիտենք թե մենք ինչպեսին ենք։ and what our normal appearance should be. Եվ մենք գիտենք թե ինչպեսին է մեր նորմալ ամեն օրվա առավոտյան երևույթը։ So I ask you this question. Եվ ես ձեզ այս հարցն եմ տալիս։ Is there a mirror for the soul? Արդյոք հոգու համար հայրի գոյություն ունի։ Does God show us what we are to look like? Արդյոք Աստված մեզ ցույց չի տալիս ինչպեսին ենք ես եւ դու։ First, let me give you 3 simple ideas. Եկեք հիմա պարզ ձեզ 3 պարզ գաղափարներ տամ։ Then I will tell you what it looks like in a person. Եվ ես այս 3 գաղափարներով ցույց կտամ թե ինչպեսին է անձը։ We'll read the scriptures in a moment. Հիմա մի քանի պահ հետո սուբիկը կընթերցենք միասին, But before I read that, բայց միշտ որ պետք է ընթերցենք, I want you to remember this passage. բայց ուզում եմ որ այս բանը հիշեք, այս հատվածը հիշեք։ You don't need to turn to that passage. Կարևոր չէ որ այդ հատվածը բացանենք։ It's in Deuteronomy chapter 8. Դա գտնվում է երկրորդ օրինաց 8-րդ գլխի մեջ։ God gives a description for his people. Աստված նկարագրում է իր ժողովուրդը։ Deuteronomy 8 is a very important chapter Գիտեք, երկրորդ օրինաց գլուխը շատ կարևոր է։ because Jesus referred to Deuteronomy 8 when he was tested in the wilderness. Քանի որ երկրորդ օրինաց 8-րդ գլխից Քրիստոս մեջբերում կատարեց, երբ որ նա անապատի մեջ փորձվում էր։ But there are 3 simple truths in that. Բայց 3 պարզ մտքեր կան այնտեղ։ Number 1, Առաջինը humility. խոնարհությունը, Number 2, երկրորդը spirituality. հոգևորությունը, Number 3, երրորդը faith. հավատքը։ To have a humble heart. Որպեսզի խոնարհ սիրտ ունենաս, To know that man shall not live by bread alone. որ գիտակցես, որ ամեն մարդ չի ապրում միայն հացով, And even in the wilderness, God will protect you. որ անգամ անապատի մեջ Տերը կարող է քեզ պահել։ Humility, spirituality, faith. Ուրեմն խոնարհություն, հոգևորություն, հավատ։ But the people went into the promised land, Եվ երբ որ ժողովուրդը գնաց խոստացյալ երկիրը, and their leaders led them astray. եւ նրանք պետք է ապրեն այնպես ինչպես պետք է։ We just look at 3 leaders: Մենք տեսնում ենք, որ 3 առաջնորդներ կային. Solomon, Սողոմոնը, Rehoboam, Ռոբովամը and Jeroboam. եւ Հերոբովամը։ What did these 3 men do? Եվ այս 3 մարդիկ ինչ արեցին։ Solomon could not control his lust. Սողոմոնը չկարողացավ իր ընթացքը հսկել։
Rehoboam could not control his power. Հերոբովամը չկարողացավ իր զորությունը, իր իշխանությունը զսկել։ And Jeroboam could not control his ambition. Հերոբովամը չկարողացավ իր ամբիցիաների վրա իշխել։ Lust, power, ambition. Մենք տեսնում ենք չկարողացավ իր վիճակի վրա իշխել, ամբիցիաների իր իշխանության վրա։ And after Jeroboam, the nation was divided. Եվ մենք գիտենք, որ Հերոբովամից հետո Իսրայել պետությունը բաժանվեց։ And they went into captivity. Եվ նրանք գերության տարվեցին։ First the north. Առաջինը հյուսիսային թագավորությունը։ Then the south. Եվ վերջը հարավային թագավորությունը։ Follow me now. Եվ հիմա հետևիր իմ խոսքին։ Humility. Ուրեմն խոնարհություն, Spirituality. հոգևորություն, Faith. հավատք, Lust. ցանկություն, Power. իշխանություն Ambition. եւ ամբիցիա։ The nation collapsed. Եվ բոլոր ազգը կործանվեց։ Now they are in captivity. Եվ հիմա այս ժողովուրդը գերության մեջ է։ Remember what I told you last night. Հիշում եք երեկո անցած ինչ ձեզ ասացի։ God's method is generally a person. Աստծո մեթոդը ուղղված է դեպի մարդը։ And what does he find here? Եվ մենք ինչ ենք այստեղ տեսնում։ 4 young men. Այստեղ մենք տեսնում ենք այս հատվածի մեջ օգտի կարդան 4 երիտասարդներ։ Why were they selected? Ինչու նրանք են ընտրված։ I want you to hear me now. Հիմա ուզում եմ ուշադիր ինձ լսեք։ Why were they selected? Ինչու նրանք են ընտրված։ They were brilliant in their mind. Քանի որ նրանց միտքը իսկապես փայլուն միտք էր։ They were attractive in their appearance. Քանի որ նրանց երևույթը, նրանց արտաքինը յուրահատուկ էր, գեղեցիկ էր։ And Nebuchadnezzar made the decision. Եվ Նաբուկոդոնոսոր թագավորը որոշում կայացրեց։ You want to change a culture, change the young people. Նա գիտեր, որ եթե ուզում է մշակույթը փոխել, պետք է նախ եւ առաջ երիտասարդներին փոխի։ And if you want to change the young people, change the intellectuals. Եվ եթե ուզում ես երիտասարդներին փոխես, նրանց ինտելեկտը փոխես։ You have experienced that in your own history. Դու գիտեք, նաեւ ձեր Հայաստանի պատմությունից անցյալի։ The first people to be attacked were your intellectuals. Դու գիտեք, երբ որ ցեղասպանությունը եղավ առաջի հարվածը մեր ինտելեկտուալներին գնաց։ Your thinkers. Մեր մտավորականությանը։ Because they have an influence over everybody else. Քանի որ այդ մտավորականությունն էր, որ կարողանում էր բոլոր հայ ժողովրդի վրա ազդեցություն տալ։ Daniel. Դանիելը And the 3 friends. եւ իր 3 ընկերները They were thinkers. նրանք այս մտավորականներն էին։ What does Nebuchadnezzar do? Եվ ինչ է Նաբուկոդոնոսորը անում։ Brings them to the palace. Նա ասում է բերեք նրանց իմ թագավորական պալատը։ Gives them the best food. Եվ տվեք նրանց ամենահամով կերակուրները։ Trains them in a different language. Նրանց սովորեցրեք տարբեր մոտեցումները, թե ինչպես կարող է խոսել։ A different philosophy. Նրանց տվեք տարբեր ֆիլոսոֆայություն։ Different literature. Նրանց տվեք տարբեր գրականություն։ Did you hear that? Լսում եք ինչ եմ ասում։ Philosophy comes to reason from the front. Փիլիսոփայությունը պատճառով է գալիս եւ գալիս է ճիշտ կենտրոնը։ Literature comes from the back door of the imagination. Գրականությունը հետևից է մտնում մեր պատկերացումները։ The thinking of a people and the stories of a people. Մտածելակերպը, պատմությունները։ And Nebuchadnezzar was going to train them in Babylonian stories and Babylonian history. Եվ Նաբուկոդոնոսոր թագավորի նպատակն էր, որպեսզի այս 4 երիտասարդներին մեծացնի Բաբելոնի պատմությունով, Բաբելոնի սովորություններով։ Now look at chapter 1. Եվ մենք եկեք նայենք Մարգարեություն Դանիելի առաջին գլուխը։ Verse 8 8-րդ համարը։ to verse 17. Եվ եկեք միասին կարդանք Դանիել Մարգարեություն առաջին գլուխ 8-ից 17-րդ համարները։ I have it read to you now. Եկեք կարդանք։ Եվ Դանիել միտքը դրավ, որ թագավորին ազնիվ կերակուրովը ու անոր խմած գինիովը չփղծվի, եւ ներքնապետին ստուգություն խնդրեց, որ ասորցմով ինքսինք չփղծեր։ Ու Աստված ներքնապետին արչև շնորհ ու գթություն գտնել տվավ Դանիելին։ Եվ ներքնապետը Դանիելի ասեց. Ես կվախնամ իմ թագավոր Տիրոջ մեզ, որ ձեր ուտելիքը եւ խմելիքը սահմանեց, վասնզի ինչու համար անիկա ձեր երեսները
ձեզի հազակակից եղող տղոց երեսներեն ավրված տեսնել։ Ուզից թագավորին առջև գլխապարտ ընեք։ Եվ Դանիել ասեց տնտեսին, որ ներկնապետը Դանիելի, Անանիայի, Միսայելի և Ազարիայի վրա դրել ես շնորհ կրեք ու ծառաների 10 օր փորձեք ու մեզի ուտելու համար ընդեղեն ու խմելու համար ջուր տվի և քո առջևը մեր դեմքը ու թագավորին ազնիվ կերակուրը ուտող տղոնց դեմքը երևնան և ինչպես տեսնես նրա համեմատր է քո ծառաներուց ու անիկա այս բանի համար անոնց մտի կրավ ու Զանոն 10 օր փորձեց և 10 օրեն ետքը անոնց դեմքը թագավորին ազնիվ կերակուրը ուտող ամեն տղոց դեմքեն ավելի աղեկ ու գեր երևցավ ուստի տնտեսը անոնց ազնիվ կերակուրը ուխմելու գինին կվերցներ ու անոնց ընդեղեն կուտար և Աստված այս 4 տղոց ամեն դպրության ու իմաստության մեջ գիտություն ու հանճար տվավ ու Դանիել ամեն տեսիլքը ու երազը կհասկանար ամեն And then verse 20. Երեկեք նաև կարդամ 20-րդ համարը և թագավորը անոնց հարցուցած ամեն իմաստության ու գիտության վերաբերյալ բաներուն մեջ Զանոնք իր բոլոր թագավորության մեջ եղող բոլոր մոգերեն ու համարյողներեն տասնապատիկ գերազանց գտավ I have called my message marching to a different drummer. Այսօրվա իմ պատգամս այսպես եմ անվանում ՔԱՅԼԵԼ ՀԱԿԱՌԱԿ ՈՒՂՂՈՒԹՅԱՄԲ The world has a drum and a rhythm. Գիտեք, այսօրվա աշխարհը մի ուղղությամբ է գնում նվագը կա, երաժշտությունը կա և բոլորը այդ երաժշտության տակ պարում են And they want us to march to that drum beat. Գիտեք, և աշխարհը ուզում է, որ մենք էլ այդ քայլվածքով քայլենք, իրենց ուզած բառերը պարենք Look at the mess the world is in today. Եվ եկեք տեսնենք, թե այսօրվա աշխարհը ինչ քաոսի մեջ է գտնվում Philosophically, Փիլիսոփայական տեսանկյունով, financially, ֆինանսական տեսանկյունով, culturally, մշակութային տեսանկյունով, violence, բոլոր այս չարությունները, որ տեսնում ենք, evil, բոլոր այս սատանայի գործերը, all over the globe. բոլոր աշխարհի մեջ The world still wants us to march to their. Բայց միևնույն ժամանակ աշխարհը մեզ ասում է մեր ուզած քայլով գնացեք, մեր երաժշտությունը նվագեք I invite you tonight to march to a different drummer. Եվ դրա համար ձեզ այսօր ասում եմ եկեք քայլենք հակառակ ուղղությամբ What does a man look like who follows God? Ինչպիսին է անձը, որը հետևում է Աստծուն What does a woman look like who follows God? Ինչպիսին է կինը նման, որը հետևում է Աստծուն 3 simple lessons. Երեք պարզ մտքեր եմ ուզում տալ Here's the first one. Առաջի միտքը He drew the line of resistance by training his appetite. Ինչ արեց, նա ինքը իրեն վարժեցրեց ուտելու, սնվելու այն բանով, որը ինքը իրեն վարժեցրել էր You have to train your appetite. Գիտես, դու պետք է քո անձդ վարժեցնես You train your hungers. Դու պետք է այնպես անես, որ կարողանաս քո ընթացքը ճիշտ լինի Let me tell you something. Հիմա կբացատրեմ Every time you taste something that is evil, Գիտեք, շատ անգամ մենք ճաշակում ենք չար բաներ it changes you. Եվ երբ որ դու ճաշակում ես չար բանը, դա փոխում է քեզ It can change your imagination. Երբ որ դու ճաշակում ես, այդ չարիքը քո միտքդ փոխվում է You're no longer the same person. Դու արդեն այդ չարությունը ճաշակած նույն անձը չես Because in your mind you plant a memory. Քանի որ արդեն այդ չարիքը քո մտքիդ վրա ազդել է I used to work in the hotel industry. Ժամանակին ես աշխատել եմ հյուրանոցային բիզնեսում And I remember seeing so many alcoholics. Եվ շատ եմ հանդիպել ոգելիչ խմող ալկոհոլիկների And I remember reading somewhere. Եվ մեկ անգամ ընթերցեցի First the drinker takes a drink. Առաջի անգամ հարբեցողը խմում է Then the drink takes a drink. Իսկ երկրորդ անգամ ոգելիչ խմիչն է վերցնում հարբեցողին And then the drink takes the drinker. Եվ հետո նորից խմիչքը վերցնում է խմողին See,
desires are actually planted by us. Գիտեք, ցանկությունը մեր մեջ հիմնված է։ And that's why it is critical that you don't move in the wrong direction. Եվ դրա համար էլ գիտեք, շատ կարևոր է, որ մենք չընթանանք սխալ ուղղությամբ։ Let me give you a very important illustration. Եկեք կարևոր մի պատկեր ձեզ տամ։ Many years ago, Տարիներ առաջ late at night, I received a telephone call ուշ երեկոյան ինձ զանգարեցի from a medical doctor. եւ զանգողը բժիշկ էր։ And I picked up my phone. Ես հեռախոսը վերցրեցի He said, I'm so sorry to be calling you so late, եւ բժիշկը ասեց, եղբայր ներող եղի, որ այսպես ուշ քեզ զանգարում եմ, but I have a big problem. բայց ես լուրջ խնդիր ունեմ And I just wanted somebody to pray with me. եւ ուզում եմ, որ մեկը ինձ հետ աղոտ կանի։ I said, what happened? Եվ ասեց, ինչ է դեր ունեցել։ He said, I'm in the emergency surgery Եվ ասեց, ես հիմա գտնվում եմ հիվանդանոցում եւ պետք է վիրատվեմ։ where I put people's bodies back together. Եվ այստեղ տարբեր մարմիններ են գալիս հիվանդ, որ պետք է արդեն վիրատվեն։ He said, I've had a terrible experience tonight. Եվ հիմա ես ունեմ այս ահավոր փորձություն եմ գալիս մեջ։ A young woman was brought to the emergency room, Եվ մեկ երիտասարդ կին բերվեց նույնպես այս սենյակը։ and most of her bones were broken. Եվ բոլորի մարմինը կոտրված է։ He said, I've never seen anybody with so many broken bones. Եվ ես ասես կյանքից մեջ չեմ տեսել մեկի, որ այսչափ ոսկորները կոտրված լինեն։ And the ambulance drivers and the paramedics said, Doctor, she's too far gone. Don't even try anything. Եվ լսեցի խոսակցությունը, որ շտապ օգնության աշխատողներ ասում են բժիշկ, այս աղջիկը այնքան է փշրված ոսկորները, որ անգամ մի էլ փորձի նրան օգտակար լինես։ Some of the other surgeons and nurses said, she's gone, let her go. Եվ այնտեղ կանգնած քույրերը բժիշկները ասում են արդեն մահացել է, գնացած է, թողեք իրեն։ He said, I can't do that. Եվ ասես չեմ կարող այստեղ մնալ։ I as a surgeon have got to do my best to rescue this woman. Եվ ես հիմա պետք է ամեն բան անեմ, որպեսզի այս կնոջը օգտակար լինեմ։ So he readied the surgical team. Եվ ինքը պատրաստեց այս բոլոր թիմը, Time was important. ժամանակը կարևոր էր, So he cut the side of the rib cage եւ այս կողքից ինքը վիրատությունը սկսեց, կտրեց and put the hand directly into the chest cavity եւ գնաց հասավ այդ կողքը to hold her heart in his hand. եւ այդ կողքը վերցրեց, այդ կողքից մտելով այդ աղջկա սիրտը վերցրեց իր ձեռքը And give her a direct heart massage եւ սկսեց այս սրտին ուղիղ մասաժ տալ, որ սիրտը աշխատի, to see if he could get that heart beating again. որպեսզի այս սիրտը իր ձեռքով նորից աշխատացնի։ Nothing happened. Ոչ մի բան չունեցավ։ She was gone. Արդեն աղջիկը մահացել էր։ He said, Ravi, I was shaken completely. Եվ ասում է Ռավի եղբայր, ես իսկապես շոկի մեջ եմ։ She had been so badly beaten by some man that her body was just shattered. Եվ մեկ տղամարդ էր, որ այս աղջկան քացուտակ էր գցել եւ ջարդախորդ էր արել։ So I went to the sink to wash my hands. Եվ ես գնացի, որպեսզի լվացարանում ձեռքս լվանամ, And the nurse came from the back. եւ բուժքույրը ներս մտավ She said, Doctor, I think you need to look at her personal belongings. եւ ասեց, ուզում եմ բժիշկ որ նայես իր բոլոր անձնական ինֆորմացիան։ She emptied it out on the table. Եվ իր բոլոր այդ ինչ որ իր հետ կային այդ անձնական իրերի մեջ թափեց սեղանի վրա։ It was full of syringes and used needles and drugs. Եվ այդ աղջկա մոտ գտնվում են տարբեր ասեղներ, տարբեր թմրանյութեր։ She was involved in some drug schemes. Եվ այդ երիտասարդը գրված էր թմրանյութության մեջ։ He said, I was just shaking my head looking at that. Եվ ես ձեռքերս չորացնում եմ, նայում եմ, And he said, then I looked at my hand. եւ նայեցի իմ ձեռքերիս, And I noticed when I had put my hand into her rib cage, I cut my finger. եւ ես գիտեք, երբ որ իմ ձեռքս մտցնում եմ, որպեսզի իր սիրտը աշխատացնեմ, ես նկատեցի, որ մատս ճղել եմ իր այս կողքի վրա։ He said, I'm afraid. Եվ ես վախեցա։ I think I have made contact with diseased blood. Եվ ես մտածեցի, որ այս քանի որ ձեռքս ճղել եմ, ես կարող եմ արյունով իմ մեջ ինֆեկցիա մտցրած լինեմ։ This could destroy my immune system. Եվ այս հիվանդությունը, որ կարող է մտցնել, կարող է իմ իմունային սիստեման He թուլացնել։ said, I have a young family. Եվ ես մի երիտասարդ ընտանիք ունեմ, I'm really afraid. եւ Ռավի եղբայր, ես հիմա վախեցած եմ եւ քեզ եմ զանգարել։ Please pray with me. Խնդրում եմ ինձ հետ աղոթ կարա։ I said, is it a deep cut? Եվ ես հարցրեցի այդ վերքը խորն է։ He said, no.
Ասեց ոչ։ It's like a paper cut. Ասում է կարծես թե փոքր թղթի ծայրով ճղած է։ Very thin. Շատ բարակ է։ I said, are you telling me that a paper thin cut could make you vulnerable to what you're afraid of now? Հիմա որպես բժիշկ ինձ ասա, արդյոք թղթի չափ ճղած վերքը կարող է քո մեջ այդ իմունայի սիստեմային ինֆեկցիա մտցնի։ He said, it doesn't take anything more than that. Ասեց դրանից հերիք է որ ստանամ։ A paper thin cut Եվ ասեցի անգամ թղթի չափ ճղածը բավարար է։ could have destroyed his immune system. Կարող է իմունային սիստեման քանդել, թուլացնել։ So I say to you, Եմ ասում եմ քեզ։ are there paper thin cuts that we put into our souls? Եվ հիմա պատկերացրեք որքան տեսակի թղթով ճղված բաներ, տարբեր ուրիշ բաներով ճղված բաներ մեր հոգիներին են վնաս պատճառում։ That damages your spiritual life. Որքան դու քարապ են անում մեր հոգևոր ընթացքը։ Look at the internet today. Եկեք այսօրվա մենք ինտերնետին նայենք։ Look at the pornography in the world today. Տեսեք թե ինչքան այս ամբորական սայթերը շատացած են։ How many young men are getting paper thin cuts into their soul? Որքան երիտասարդներ այս թղթով վերքերը իրանց հոգիների վրա բերում։ You don't have to go to a store anymore to buy that stuff. Գիտեք, առաջ եթե որպեսի գնար ամբողջական ֆիլմեր, պետք է գնար խանութից առնել, այսօր պետք չէ։ That stuff can come to you on your telephone, Պարզապես հեռախոսով կարող ես այդ սայթը գնալ, on your computer, ձեր համակարգիչով։ and they are destroying lives and marriages and homes. Եվ այսօր մենք տեսնում ենք, որ այս բոլոր սայթերը քանդում են ընտանիքները եւ բոլոր ընտանիքները։ I tell my colleagues and my teammates, Եվ ես իմ գործընկերներին, իմ աշխատակազմին միշտ ասում եմ. be careful what you watch, Զգուշ եղեք ինտերնետի մեջ ինչ եք նայում։ be careful what you read, Զգուշ եղեք թե ինչ եք դուք ընթերցում։ be careful where you go. Զգուշ եղեք թե ուր եք դուք գնում։ Because half of our lives we are living in a hotel room. Քանի որ մեր կյանքի ընթացքը մենք այնպես ենք մեր կազմակերպության մեջ, որ շատ անգամ հյուրանոցներում ենք ապրում։ Somebody else can plant seeds of destruction. Գիտեք մարդիկը, որ չարությամբ կարող է մեզ մոտիկանալ ուզենալ մեր հոգևոր վիճակը քանդել։ If you're marching to a different drummer, Եթե դու քայլում ես հակառակ ուղղությամբ, you draw a line, դու արդեն գիծ ես քաշել այնտեղից, որտեղից սկսել ես։ you train your appetite. Եվ դու արդեն վարժեցնում ես քո ընթացքը։ There was nothing wrong with eating at the king's table. Գիտեք, Դանիելի համար այն կերակուրները, որ մատուցվում էր թագավորական կերակուր ուտելու, սխալ չէ։ Daniel knew something. Բայց Դանիելը գիտեր, He got so comfortable in the palace. որ եթե հանգարցակի ինքը այդ հարմարավետ պալատի մեջ համարձակվի մնալ, To all the luxury, եւ բոլոր այդ հարմարավետությունները, այդ լուքս կյանքի ընթացքը, he would lose the purpose for which God had placed him. նա կմոռանա այն ընթացքը, որ Աստված իր արջևը դրել է։ He drew the line. Գիծը քաշիր։ There was a second thing he did. Երկրորդ բանը որ նա արեց, He drew the line of dependence. ինքը գիծ քաշեց եւ ասեց կախված պետք է լինեմ։ What do I mean by that? Ինչ ես նկատի ունեմ սրանով։ Daniel was a brilliant man. Դանիելը իսկապես հոյակապ մարդ է, հոյակապ միտք ուներ, մտքի մարդ է, He was an educated man. կրթված էր շատ։ He could have said, I'm smarter than all of these Կարող էր Babylonians. ասել, ես այնքան կրթված եմ, ես բաբելոնացիք իմ կրթության մեջ մեջ է։ But he didn't do that. Ինքը դա մերժեց։ Why? What happened? Ինչ տեղ ունեցավ։ Nebuchadnezzar had a dream, Քանի որ Նաբուկոդոնոսորը տեսիլք ուներ, and it troubled him. եւ այդ տեսիլքից վախեցած էր։ He kept on having this dream Եվ չեն ուզում որ այս տեսիլքի իր արժև լինի։ of a big statue, Եվ ինքը տեսներ այդ մեծ պատկերը, head of gold, մեծ գլխով, shoulders of silver, եւ արծաթի ուսերով, hips of bronze, իր ոտքերը բրոնզով է, legs of iron, ոտքերը երկաթից է, feet of iron and clay, եւ կրակի հետևանքը կա, and a big stone եւ մեծ երկաթը came from nowhere այդ գալիս էր, and smashed this image. եւ գալիս էր եւ այս պատկերը քանդում էր։ He said, what does this mean?
Եվ իր համար հարցեր, ինչ է սա նշանակում։ Why am I dreaming this dream again and again? Եվ ամեն անգամ այս երազը իր առջև էր գալիս, ինչի համար։ So he called all the astrologers. Եվ բոլոր գիտնականներին իր մոտ կանչեց։ He said, I've been having a dream. Երազատեսներին ասեց, ես երազ եմ տեսել, եկեք։ I want you to interpret it for me. Այս երազը ինձ բացատրեք։ They were smart boys. Եվ այնտեղ կային իմաստուն մարդիկ։ We'll do it. Ասեցին կանենք այդ։ Tell us the dream. Միայն թե մեզ երազը պատմիր։ Nebuchadnezzar said, oh no. Նաբուգոդոնոսորը ասեց, ոչ ոչ։ If you're that smart, Եթե դու այդպիսի իմաստուն ես, you tell me the dream first. դու ինձ ասա, թե ինչ երազ եմ ես տեսել։ You know, I come from India. Ես Հնդկաստանից եմ։ As soon as you're a young man, Եվ եթե դու արդեն երիտասարդ ես, your parents send for astrologers and palm readers. Գիտեք, շատ անգամ երիտասարդներ Հնդկաստանում ուղարկում են այդ բախտագուշակների մոտ, որպեսզի իրաց ձեռքի բախտը նայեն։ And they're supposed to tell you your future. Եվ գիտեք, այդ բախտագուշակները պետք է քո ապագան, քո առջևը բաց անեն։ One day my mother brought this astrologer. Եվ մեկ օր այդ գուշակը, բախտագուշակը մեր տուն էր բերված։ And 5 of us sat down in front of him. Եվ մենք նստած ենք այդ բախտագուշակի առջև 5 երեխաներով։ First my older brother. Առաջինը իմ տարիքով եղբայրս էր, Then me. հետո ես էի, And my 2 sisters. եւ վերջի իմ երկու քույրերս, Then my younger brother. եւ իմ երիտասարդ ամենատարիքով փոքր եղբայրս։ So he looks at my older brother's hand. Վերցրեց այդ գուշակը, բախտագուշակը եղբայրս ձեռքը, And he told him the most glowing future. եւ ամենափառաբանյալ ապագան իր առջև բերեց։ You'll be smart. Դու պետք է դառնաս շատ խելացի մարդ։ You'll be successful. Դու կդառնաս մեծ գործիթեր, You'll become rich. հարուստ կլինես։ And I'm listening to all of this. Եւ հիմա ես այս ամենը լսում եմ, I said, what is he going to say about me? հիմա եթե իմ հետս գա, ինձ ինչ ասել So տեսնես։ after my brother, he looked at my hand. Հիմա իրանից հետո իմ եղբայրին ձեռքս վերցրեց This is exactly what he did. եւ տեսեք ինքը ինչ ասաց ինձ։ He kept shaking his hand. Ձեռքս նայեց եւ գլուխը այսպես թափեր տալիս And he went like this. եւ մանկամեցից նայեց եւ ինձ ասպես ասեց։ And then in Hindi he says, Ravi Baba, Ravi little boy, Եվ ինձ ասեց վերջը հնդկերեն, Ռավի փոքր տղա, I have very bad news for you. քո համար շատ վատ լուր ունեմ։ You will never travel anywhere in your life. Ասեց քո կյանքի ընթացքում Ռավի դու երբեք չպետք է ճամփորդես։ Because at that time everybody in India wanted to go abroad. Քանի որ այդ ժամանակ Հնդկաստանում բոլոր երիտասարդները երազանք ունեն Հնդկաստանից դուրս գալ։ So the worst thing he could tell me is, Եվ ամենահավոր բանը որ ինձ պետք է ասել, երկրից դուրս չես գալու։ then he went to my sisters. Վերջը կրոջս ագրքրերից անցավ Glowing future. եւ նորից սկսեց փառաբանյալ ապագա ներկայացնել։ My younger brother. Եվ ամենատարիքով փոքր եղբայրս։ Wonderful future. Հիանալի ապագա։ I said, I'm the bad boy. Եվ ես ասում եմ այս բախտագուշակին, ես ամենավատն եմ։ I don't know what he's doing now. Եվ ես չգիտեմ ինչ էր այս ամենը։ I hope he has become a weather reporter. Գիտեք, ես մենակ իրան մի բան կասեմ, որ ինքը պետք է ավելի լավ խոսի։ Because only as a weather reporter you can be wrong and still everybody Ես believes you. սովորաբար ամենան վատ խոսողներ այդ եղանակը տեսության աշխատողներն են, որ միշտ վատն է խոսում կամ սխալ է խոսում։ At any time in my life now, I need 2 passports because my pages get full so quickly. Եվ գիտեք, այդ հակառակ այդ գուշակին իմ պասպորտներս այնքան շուտ են էջեր լցվում, որ ես միշտ 2 անձնագրով եմ ճամփորդում։ You know our whole country listens to these people? Եվ հիմա պատկերացնում եք ամբողջ Հնդկաստանը կախված է այս բախտագուշակներից։ A Hindu can't get married in India without the astrologer. Եվ եթե այս բախտագուշակը չգա եւ չխոսի երիտասարդների հետ, նրանք չեն ամուսնանում։ And tell you whether the planets are in the right alignment for you to get married. Եվ պետք է քո առջև բերեն աստղերը, գուշակեն քեզ համար, թե երբ պետք է ում հետ ամուսնանաս։ Then I found out something. Եվ մեկ բան գտա։ If you pay them a little extra, the planets are always in the right place. Գիտեք, եւ եթե նրանց մի քիչ ավել գումար տաս, այդ բոլոր աստղերը ճիշտ կողությամբ կտանան։ That's how these boys were in Babylon. Եվ ճիշտ այս տեսակ բախտագուշակներ էին Նաբուգոդոնոսորի ժամանակ Բաբելոնի մեջ։ Tell us the dream and we'll interpret it for Դու you. մենակ մեզի քո երազը ասա, մենք քո ուզածով քեզ կպատմենք։ Nebuchadnezzar says, I've got some bad news for you. Նաբուգոդոնոսը ասեց, ձեզ համար ես վատ լուր ունեմ։ You tell me the dream.
Դուք պետք է ինձ ասեք իմ երասը։ And if you boys don't tell me the dream, you're finished. Եվ ասես տղաներ, եթե ինձ չասեք, ձեզ դուք չասեք իմ երասը, ձեր վերջ տալիս է։ So that included Daniel. Եվ նույնը վերաբերում է նաև Դանիելին։ Daniel gets on his knees. Դանիելը ծնկի է գալիս։ He says, "Oh God in heaven, Եվ ասում է, Աստվածի, որ երկնքում ես, I cannot do this. ես այս ամենը չեմ կարող անել։ Only you can. Միայն դու կարող ես։ You reveal that dream to me, Եվ խնդրում եմ քեզ այդ նույն երազը ինձ հայտնիր։ and I will tell it to Nebuchadnezzar." Եվ ես կարող եմ այդ ժամանակ Դանիելին ասել։ And God reveals that dream. Եվ Աստված նրան հայտնում է այդ երազը։ Nebuchadnezzar calls for Daniel. Եվ Նաբուգոդոնոսը Դանիելին է կանչում։ He says, "King, I want to tell you two things. Եվ ասում է թագավոր, ես ուզում եմ քեզ երկու բան ասել։ I have good news for you and I have bad news for Ես you. քեզ ունեմ երկու լուր, լավ լուր եւ վատ լուր։ The good news is, Վատ լուրը այս է։ I know the dream, Ես գիտեմ երազը։ not because of my knowledge, but because of God's wisdom. Եվ այս երազը, որ ես ստացել եմ, ոչ թե իմ իմաստությունն է, այլ Աստծունն է։ But the second thing is this, Բայց երկրորդ բանը, որ ուզում եմ քեզ ասել, it's bad news for you. վատ լուր է քեզ համար։ Your kingdom is like gold, Քո թագավորությունը ոսկի նման է։ it will be destroyed. Պետք է գնա։ Then another kingdom like silver, Եվ մյուս թագավորությունը, որ արծաթ է, it will be destroyed. նույնպես պետք է գնա։ The third kingdom like bronze, Եվ երրորդ թագավորությունը, որ բրոնզի նման է, the fourth kingdom like iron, եւ երկրորդը, որ չորրորդը, որ երկաթ է, with feet of iron and clay. With feet of iron and clay. կավի հետ խառնված է։ And he says, the stone is going to come from somewhere and shatter your kingdoms. Եվ թագավորությունը պետք է քանդուքարապել այս քարովը։ Gold, Babylon. Ոսկին Բաբելոնն էր։ Silver, Medo, Persia. Արծաթը Պարսած թագավորն էր։ Bronze was Greece. Բրոնզը Հունաստանն էր։ Iron was Rome. Իսկ երկաթը Հռոմեական թագավորությունն And էր։ those four kingdoms would be destroyed one after another by a stone uncut by human hands. Եվ այս բոլոր թագավորությունները պետք է քանդվեն։ It was the kingdom of Christ. Եվ այս թագավորությունները պետք է քանդվեն Տեր Հիսուս Քրիստոսի թագավորությունով։ He was going to destroy the four kingdoms. Եվ բոլոր այս շորս թագավորությունները պետք է Քրիստոսով քանդվեն։ And the church of Jesus Christ would emerge as a kingdom unmade by human kings. Եվ դրա համար այս Քրիստոսի հիմնած թագավորությունը պետք է բոլոր երկրներում թագավորեն։ The church will never be shattered, will never be destroyed. Եվ եկեղեցին երբեք չպետք է քանդվի, երբեք։ That's you and that's me. Եվ այս եկեղեցին ես եւ դու եք։ We are part of that kingdom. Մենք այդ թագավորության անդամներն ենք։ It's not a human kingdom. Եվ սա մարդկային թագավորություն չէ։ God is our king. Տերն է մեր թագավորը, Աստված է մեր թագավորը։ He brought his people into being. Ինքն է բերել մեզ այստեղ։ Listen to me for a moment. Ուշադիր լսեք։ China. Չինաստանը What happened? ինչ տեղ ունեցավ։ 1966. 1966 թվականին Mao Zedong burned the churches. Մաո Զեդունը բոլոր եկեղեցիները քանդեց։ Burned the seminaries. Բոլոր ինչ որ կար եկեղեցական երևույթ քանդեց։ Burned the Bibles. Աստվածաշնչերը վառեց։ I have the newspaper article with me. Եվ թերթը ես ունեմ ձեր պահած։ He said Christianity will never come back Եվ to այդ this թերթի land. մեջ տպված է, որ այս երկրում քրիստոնեությունը այլևս չի վերադառնա։ It's finished. Վերջացավ։ Mao Zedong is dead and gone. Մաո Զեդունը մեռած է եւ չկա։ China is today the fastest growing church in the world. Այսօր Չինաստանը ամենաշատ արագ աճող եկեղեցին է աշխարհի վրա։ Close to 100 million Christians in China today. Այսօր Չինաստանում 100 միլիոնից ավել քրիստոնյաներ կան։ It's amazing. Իսկապես սա զարմանալի է։ Amazing. Զարմանալի է։ I had dinner with one of their leading communist officials. Ես մեկ անգամ հանդիպեցի կոմունիստական առաջնորդի հետ։ I cannot even name this Չեմ person. կարող կարևորի բարձր պաշտոններ անունը նշել։ The place we met was surrounded by the military. Եվ որտեղ որ մենք հանդիպեցինք, զինվորականները շրջապատել էին։ This person had represented
communism in China in 110 countries. Եվ ինքը ներկայացնում է կոմունիստական Չինաստանը 120 երկրներում։ And after 3 hours of conversation, Եվ 3 ժամ մոտավորապես խոսեցինք, I said, would you like to pray with me tonight? եւ այս հարցը տվեցի. Ուզում ես այսօր ինձ հետ աղոթել։ And you know what this person said? Եվ գիտեք ինքը ինչ ասաց։ I am over 70 years old. Ասեց ես 70 տարեկան եմ։ I have never prayed in my life. Ես երբեք իմ կյանքիս ընթացքում աղոթք չեմ արել։ I have never heard anybody praying in my life. Ավելին ես երբեք չեմ լսել մեկին իմ մոտ աղոթելուց, Until you prayed before the dinner. մինչև որ լսեցի առաջի անգամ ընթրիքի աղոթքը։ I'm still thinking of that prayer. Եվ մինչև հիմա իմ մտքիս մեջ մնացել է քո աղոթքի խոսքերը։ Because in your prayer, Քանի որ քո աղոթքի մեջ you prayed for the servants in the kitchen who made the dinner for us. Քանի որ դու աղոթք ես անում այն խոհարարների համար, որ խոհանոցում մեզ համար կերակուր են պատրաստել։ Thank God for them. Եվ փառք է տալիս Աստծուն դրա համար։ I have never heard anything like this. Ես երբեք այս տեսակ աղոթք չէի լսել։ Yes, please pray with me. Եվ ասեց, այո, ուզում եմ քեզ հետ աղոթել։ God gives you wisdom Աստված մեզ իմաստություն է in տալիս։ the places that you need it the most. Եվ այդ իմաստությունը Աստված տալիս է ինձ եւ քեզ այնտեղ, որտեղ մենք ամենաշատ կարիք ունենք։ Let me give you one more quick story Եկեք մեկ կարճ պատմություն նույնպես պատմեմ and move to my last thought. եւ պետք է գնամ արդեն վերջի կետից։ You must hear this. Ուշադիր լսիր սա։ A few years ago, Տարիներ առաջ, մի քանի տարիներ առաջ, the Archbishop of Canterbury եւ Անգլիայի եկեղեցու arcyepiskopos-ը talked to 5 of us. 5 հոգով նստած ենք ինքը մեզ հետ խոսում էր։ They were all Westerners. Եվ այս անգլիական եկեղեցու այս 5 ներկայացուցիչները արևմուտքի ներկայացուցիչներ են։ I was the only non-Westerner. Եվ ես նրանց մեջ գտնում եմ միակը, որ արևմուտքից չեմ, այսինքն արևմուտքի դեմքով չեմ։ He said, Ravi, I need you. Please come with me. Եվ ասեց. Ռավի եղբայր, ես քո կարիք ունեմ, ինձ հետ արի։ I'm going to Israel. Ես գնում եմ Իսրայել։ He said, I want to meet with the Palestinian leaders and the Israeli leaders. Եվ ես, երբ որ այցել եմ Իսրայելը, առանձին պետք է հանդիպեմ Պաղեստինի առաջնորդների հետ, Իսրայելի առաջնորդների հետ։ As religious leaders, we have a responsibility to talk to them. Եվ մենք որպես կրոնական առաջնորդներ, մեր առջև դրված է պատասխանատվություն այս խմբերի հետ խոսենք։ We spent 5 days Մենք 5 օր պետք է լինենք։ talking to them. Պետք է խոսենք նրանց հետ։ There was so much anger in every meeting. Եվ մենք գիտենք, որ այս ամեն կողմերի մեջ բարկություն կա։ I thought we're never going to make it. Եվ ես մտածում եմ, որ երբեք չպետք է կարողանամ։ And on the last day, Եվ վերջի օրը we met with one of the leaders who is the founder of Hamas, the terrorist group. Եվ այս անձը պատմում է այս անգլիկան եկեղեցու առաջնորդ ասում է, որ մենք հանդիպեցինք Խամասի առաջնորդներից մեկի հետ։ The sheikh had us in his home. Եվ այդ շեյխը մեզ հրավիրեց իր տունը։ We finished dinner, our lunch, Եվ մենք երբ որ ճաշեցինք, եւ ճաշից հետո and we talked for 3 hours. սկսեցինք իր հետ խոսել, մոտավորապես իրար հետ 3 ժամ խոսում The ենք։ Archbishop and he were the main communicators. Եվ այս անգլիական եկեղեցու arcyepiskopos-ը եւ Համազի առաջնորդներից մեկը միայն իրանք իրար հետ խոսում։ And the Archbishop said to 5 of us, each one of you can ask him one question. Եվ վերջը մեզ 5-ից անցավ եւ ասեց. Ձեզանից յուրաքանչյուրը կարող է նրան մեկ հարց տալ։ I prayed. Ես աղոթեցի, Said, God, give me wisdom. եւ ասեցի. Տեր, ինձ իմաստություն տուր։ What question do you want me to ask him? Եվ հիմա ես ասում եմ, ինչ պետք է ես այդ անձին հարցնեմ։ It was a private meeting. Եվ սա մենք առանձին հանդիպում ունենք մարդ չկար։ So I won't tell you the question. Եվ ես you will I won't. հարցը ես չեմ տա, But I will say this. բայց ես այս կասեմ։ When he answered my question, Երբ որ ինքն իմ հարցին պատասխանի, I said, God, give me more wisdom now. ես պետք է ասեմ Տեր ինձ ավելի իմաստություն տուր։ I said, Sheikh, I don't like your answer.
Եվ ես պետք է ասեմ, շեյխ, ես քո պատասխանը չհավանեցի։ But you and I may never see each other again. Բայց ես եւ դու իրար հավանական է նորից երբեք չտեսնենք։ So I just want to tell you one thing. Պարզապես քեզ մի բան եմ ուզում ասել։ Not far from where we are sitting. Ոչ թե մենք 5,000 years ago, 5 տարի առաջ մեզանից ոչ շատ հեռու Abraham took his son up a mountain. Աբրահամը իր որդուն տարավ դեպի լեռը։ 5,000 years ago. Եվ մոտարապես 5000 տարի առաջ։ And he was ready to offer his son. Եվ ինքը պատրաստ էր իր տղային զոհեր։ Do you remember the story? Հիշում ես այս պատմությունը։ He said yes. Ինքը պետք է ասեր այո։ I said, please let's not argue about which son he took up the Եվ mountain. հիմա եկեք արի այստեղ չբյուջեք, դա այդ տղան Իսահակն էր, թե Իսմայելն էր։ But you know he took up his son. Բայց դու գիտեք, ձեր կրոնը նույնպես ասում է, որ ինքը իր զավակին վերցրեց։ He said yes. Պետք է ասեր այո։ I said, and as the axe is about to come down, Եվ միշտ պետք է որ նա նրան սպաներ, God stops the arm. Աստված ձեռքը բռնեց։ He said, that's right. Ասես ճիշտ այդպես եղավ։ I said, what did God say? Եվ ինչ ասեց Աստված։ He was silent. Լռեց ինքը։ I said, let me tell you what God said. Եվ թույլ քեզ ասեմ ինչ ասեց He Աստված։ said, stop, I myself will provide. Եվ ասեց, կանգ արա, ես ինքս պետք է ամեն բան անեմ։ I said, Sheikh, very close to where we are sitting. Շատ մոտ է շեյխ, որտեղ որ հիմա մենք նստած ենք։ 2,000 years ago, 2000 տարի առաջ God kept that promise. Աստված այդ խոստումը կատարեց։ He took his own son, Աստված ինքն իր միածին որդին զոհաբերեց։ provided the sacrifice. Եվ այն Աստծոն հաճելի զոհաբերությունը կատարվեց։ This time the axe did not stop. Բայց այդ ժամանակ որևէ մեկը ձեռքը չբռնեց։ He just stared at me. Եվ ինքը նայեց ինձ։ I said, let me tell you something, Sheikh. Եվ ես ասի, արի քեզ մեկ ուրիշ բան ասեմ։ Until you and I receive the son God has provided, Եվ մինչ որ ես եւ դու նորից պետք է տեսնենք Աստծո որդուն, որին նա ուղարկեց։ you and I will be offering our own sons and daughters on the battlefields of this world. Մենք ես եւ դու պետք է մեր զավակներին այս պատերազմի մեջ, այս աշխարհի զոհաբերենք։ For land, Երկրի համար, power, զորությունների համար, position, դիրքերի համար, prestige. մեր բարձր պրեստիժի համար։ Until we receive his son, we'll be offering our own sons and daughters. Միջև որ մենք Աստծո զոհաբերությունը չտունենք, մենք պետք է մեր անձնական զոհաբերությունները I տանք։ had never said that anywhere in my life before that meeting. Եվ ես երբեք այս տեսակ բան որևէ մեկին չի ասած։ He was a strong man. Զորավոր մարդ էր։ He just looked at me. Ինձ նայեց, There was silence. լռություն, And the Archbishop said, I think it's time to go now. եւ որ arczepiskopos ինձ նայեց, ասեց, Ռավի ժամանակն է գնանք։ I said, brother, I've done it. Եվ ասեցի, եղբայր, ես իմ գործս արեցի։ We started to walk out. Եվ մենք սկսեցինք դուրս գալ այդ The հանդիպումից։ Archbishop came and put his arm on me. Arczepiskopos իր ձեռքի մուսին դրեց And he whispered in my ears, եւ իմ արջքիս առաջ եղավ։ Ravi, that was of God. Եվ ասեց, Ռավի, Տերը այնտեղ էր։ I said, I sure hope so. Ես էլ ասեցի, ես էլ այդպեսի հուսով եմ։ We went down the stairs. Եվ մենք աստիճանները վիճանք The sheikh with his entire entourage was following us. եւ մենք տեսնում ենք թե ինչպես շեյխ այդ բոլոր իր բազմությամբ հետևից գալիս է։ Because the Archbishop was the guest of honor, Եվ քանի որ arczepiskoposն էր հիմնական անձը, որ դրանք ընդունել էին, I knew he'd be with the Archbishop. ես գիտեմ որ ինքը պետք է գնա arczepiskoposi կողմ So կկազմի։ I thought I'll hurry along and get into my car. Եվ ես մտածեցի շուտ գնամ այս հանդիպումից իմ մեքենայից մոտ, And I heard somebody running behind me. եւ ես տեսա որ մեկը արագ-արագ իմ հետևից է գալիս, He turned me around. եւ եկավ ինձ բռնեց եւ ֆրաստեց իր երեսին։ You may not know this. Հավանական է չգիտես, I've had 2 back surgeries. ես երկու անգամ վիրավորվել եմ մեջքս I have 2 metal titanium rods in my spine. եւ ասում է իմ ոսկորներից հետևից մեջքի վրա երկու երկաթներ են դրված։ He was a big, strong guy. Մեծ զորավոր տղամարդ էր։ I said, I'm finished. He's going to break me in 2 and I'm going to be buried out here. Եվ մտածեցի հեսա վերջս կտա այստեղ եւ այստեղ կակրած սուրբ հողում կթավը։ And he looked at me. Ինձ նայեց, He said, Dr. Զախարիաս, ասեց դոկտոր Զախարիաս, you're a good man.
դու լավ անձնավորություն ես։ He kissed me on both sides of my face. Բռնեց, համբուրեց մեկ կողմը, մյուս կողմը երեսիս։ Gave me a hug that I wished he hadn't given me. Այնպես ինձ գրկեց, որ երբեք ես չէ ուզենա մեկը ինձ այդպես գրկել։ When he moved his face back, Եվ երբ որ իր երեսը արդեն թեքեց ինձանից, there were tears in his eyes. ես տեսա, որ արցունքներ են աչքերից I թափում։ hope I see you again someday, he said. Եվ ինձ ասաց, հույսով եմ, որ մեկ օր նորից կտեսնվենք։ And I was just thinking of that as I was in the car. Եվ արդեն երբ որ ես մեքենայի մեջ էի, այս ամենի վրա մտածում էի։ At the time you need it most, God will give you the Եվ words. նորից ուզում եմ ասել, ամենապետքական ժամանակին Աստված իր զավակների իմաստություն է We տալիս։ must march to his drum. Եվ դրա համար մենք պետք է գնանք ոչ թե աշխարհի ուղղությամբ, այլ Աստծո ուղղությամբ։ A line of resistance by training your hungers. Եվ դրա համար դու պետք է քեզ բաժնես Աստծո ընթացքի մեջ։ A line of dependence by going beyond your knowledge to wisdom. Եվ դու հասկանաս, որ դու գիծը քաշել ես, որ արդեն գիտությունից այն կողմ Աստծո իմաստության կարիք ունես։ A line of confidence. Եվ դու պետք է այս գիծը քաշես եւ վստահ լինես քո Աստծո վրա։ Rescued from the tyranny of the Որ evil. Աստված կարող է քեզ ցանկացած իրավիճակներից, կորստից, ահավոր բաներից You բրկի։ see, these boys were going to be thrown into a flaming furnace. Եվ մենք գիտենք, որ այս տղաները պետք է բորբոքվող կրակի մեջ գցվեն։ They were going to be burned. Եվ նրանք պետք է վառվեն, փշանային։ Here's what they said. Եվ նրանք ինչ ասեցին։ You can throw us into the furnace. Նրանք ասեցին, դու կարող ես մեզ գցել, God will protect բայց us. մեր Աստվածը մեզ մեկ է պետք է բրկի։ But even if he doesn't, Եթե անգամ չանես, we will not bend our knee to your God. անես չանես, մեկը մենք մեր ծունկը քո առջևը չենք ծռելու։ They were not going to worship a false God. Նրանք չպետք է սուտ Աստծուն երկրպագեին։ So I say to you, Եվ հիմա ես քեզ ասում եմ, our God will deliver you. ինչ վիճակի մեջ լինես, Աստված քեզ ազատելու է։ He will protect you. Աստված քեզ պահելու է։ Don't judge him too soon. Շուտ Աստծուն մի ընդդիմացիր, մի հակառակվիր։ If you're a mother Եթե դու մայր ես, and you take your 2-year-old son եթե քո 2 տարեկան երեխային to the doctor տղային տանում ես բժիշկի մոտ, and the son is sitting happily on your lap, եւ տղան քո ոգիդ ուրախությամբ նստած է, and then you see the doctor coming եւ տեսնում ես, որ բժիշկը մտավ with the big needle, եւ ասեղով է գալիս, and the son's looking at the needle. եւ քո երեխան նայում է այդ ասեղին He says, that doesn't look like candy to me. եւ ասում է, «Էսի հեչ նման չէ կաֆետին, What is he going to do? ինչ պետք է իմ հետ անես բժիշկը»։ And he tells you, hold him tight. Եվ բժիշկը ինչ է ասում, «Պինդ բռնի քո երեխային»։ And he's going to jab the little boy. Ինչի որովհետեւ պետք է հիմա սրսկի այդ երեխային And he screams. եւ երեխան պետք է լասնի։ And he probably looks at you and says, I thought you loved me. Եվ հիմա երեխան նայում է քեզ եւ մտածում է, չէ՞ որ դու ինձ սիրում ես։ What are you doing this for? Հիմա ինչու ես այս ամենը ինձ անում։ And then 1 month goes by Բայց ասում է ժամանակ, and she brings you to the same place. նորից քեզ տանում է նույն տեղը։ He's probably going to say to himself, Եվ հիմա պետք է այս երեխան մտածի ասի, I don't know about this lady. ես չգիտեմ այս կինը, Every time she brings me here, I get hurt and she doesn't have anything done to her. եւ ես չեմ հասկանում, ամեն անգամ բերում է, ինձ ցավ է տալի, այս կինոջը բան չեն անում։ And a few years go by. Եվ տարիներ անցնում են։ He says, I now understand Եվ երեխան սկսում է հասկանալ, what my mother did. թե ինչու մայրը այդ տեսակ ընթացքով է նրան հասկացնում։ Time is a necessary component to understanding the will of God. Ժամանակի մեջ մենք հասկանում ենք բոլոր այն գործերը, որ Աստված ընթացքի մեջ անում է։ When you are young, Երբ որ դու երիտասարդ ես, you think it's all about you. գիտեք, մտածում ենք, որ ամեն բան իմ ուղեկով շուրջն է բլթվում։ When you get older, Երբ որ մեծանում ես, you know it was all about him. մտածում ես, որ իսկապես ինչ որ անում եմ, ամեն բան իր համար է։ That astrologer looked at my palm. Հիշում եք այդ բախտագուշակը նայեց ձեռքիս մեջ बहुत खराब खबर है. I have very bad news for you. եւ ասեց, «Ռավի փոքրիկ, քո համար վատ լուր ունեմ»։ God had a different plan. Բայց Աստված իրական ծրագիր ուներ։ Can I close with this story? Եվ ուզում եմ ձեզ այս պատմությունը պատմել։ A few years ago,
տարիներ առաջ։ I was in a large prison in Louisiana. Տարիներ առաջ ես հրավիրված էի գտնվելու բանտում Լուիզիանա նահանգում։ It was the most dangerous prison in America. Եվ մեր լեզվով պետք է ասեմ ամենաահավոր բանտն է ստրոգի ռեժիմ։ Over 5,000 prisoners. Եվ մոտավորապես 5,000 բանտակյալներ կան, ավելի։ 85% of them will never get out of there. Եվ 85%-ը այնտեղ դատապարտվածների մինչև կյանքի վերջ պետք է բանտի մեջ մնան։ When you checked into that prison, Եվ երբ որ քեզ թույլ են տալիս այդ բանտի մեջ մտնես, the prisoner was given a knife to protect himself. անպայման բանտ մտնողը պետք է դանակ ունենա, որպեսզի կարողանա ինքը իր անձը պաշտպանի։ Blood on the carpets, Քանի որ մտնում ես գետին արյուն է, blood on the walls, պատերի վրա սենյակի մեջ արյուն է, blood on the ceiling. բոլոր պատերի վրա, առաստաղի վրա արյուն է։ A big man Զորավոր մարդ, who was a Christian քրիստոնյա մարդ, told the governor, մոտենում է այս ժամանակվա մարզպետին Լուիզիանայի ասում է, I will run this prison. ասում է ես պատրաստ եմ դառնամ այս բանտի բանտապետը։ Let me run it my way. Բայց միայն թույլ տուր, որ այս բանտը իմ ուզածով ղեկավարվի։ Change this prison. Եվ եթե թույլ տաս, խոստանում եմ քեզ, այս բանտը փոխելու եմ։ Today it's one of the safest prisons in America. Եթե այսօր Լուիզիանայի բանտի մասին է խոսում, ասում են ամենաապահով սանատորիան է։ You put a Bible in every Ինչու cell. որովհետև ամեն մեկ բանտախուցի մեջ Աստվածաշունչ է դրված։ Bible studies and chapel services every day. Ամեն օր Աստվածաշունչը ճեմանանային մակարդակով ուսուցվում է եւ ամեն առավոտ պաշտամունքներ են կատարվում աղոթքի։ He started a seminary inside the church Բանտի մեջ ճեմանան կա, to train prisoners to teach the Bible. որպեսզի նրանք սովորեն ավետարանը քարոզեն։ You know what somebody said to me? Գիտեք մեկը ինձ ասաց, It used to be a gang of murderers in here, now we've got a gang of pastors in here. ասում է առաջ մենք վարժվում ենք, խաղում ենք դեր ոնց գողական Երևան, հիմա այստեղ միայն մեկ բան կա, մենք խաղում ենք հովիվների ընթացքը։ I had dinner there. Եվ ես մեկ օր այնտեղ հրավիրված եմ Զվիքի, The prisoners cooked the dinner. պատկերացնում եք բանտի մարդիկ են խոհանոցում աշխատում։ Prisoners led in worship. Նրանք են առաջնորդում պաշտամունքը բանտի մեջ։ I couldn't believe what I was seeing. Երբ որ ես այս ամենը տեսա, չի հավատում։ And before I left, Եվ երբ որ ես արդեն բանտից դուրս եկա, he just came and hugged me. եւ այս մեկ անց եկավ ինձ գրկեց Please come back. եւ ասեց, խնդրում եմ, Ռավի եղբայր, նորից We վերադարձ։ love hearing good sermons here. Մենք շատ ենք սիրում քո քարոզները, լավ քարոզները։ So before I left, Եվ միշտ որ պետք է գնայի, I went to one room գնացի մեկ խցիկի մեջ բանտի մտա where those who had the death penalty were going to be executed. եւ այդ սենյակի մեջ նրանք էին, որոնք պետք է մահվան վերջը ստանան, այսինքն բանտի մեջ պետք է նրանց մահապատիժ լիներ։ I sat down at the table where they had their last meal. Եվ ես նստած եմ այդ մահապատիժների հետ եւ նրանց վերջին ընթրիքն էր։ I looked at the wall in front of me. Եվ ես նայեցի պատի վրա իմ առջև դրված There was a painting of Daniel in the lion's den. եւ այդ պատկերը այսպիսին էր. Դանիելը այրոցների գուբի մեջ։ Done by the prisoners. Եվ նրանք էին նկարել այս պատկերը։ I said, why did they do that? Եվ ես նրանց ասեց, նրանք ինչ էին այնտեղ I անում։ said, because some of them are about to go to their death. Եվ ասեցի, նրանք այստեղ են, որպեսզի մահվան գնան։ And they wanted to remind the person God can still rescue you. Եվ այս պատկերը, որ պատի վրա էր, այս բանտի մեջ գտնվող մարդկանց համար էր, որ նրանք տեսնեին, որ Աստված անգամ այստեղ, որ մահվան մոտ է, կարող է փրկել ձեզ։ I said, that's fascinating. Եվ ես ասեցի, սա իսկապես հիանալի բան է։ I said, but what if God doesn't rescue them? Բայց եթե ասեցի հարցը, եթե Աստված չկարողանա փրկի այս մարդկանց, He said, look at the right wall. ինձ ասեցին էլ մի հատ աջ կողմի պատին նայի, պատի նկարին նայի, He said, the painting of Elijah going up on chariots of եւ fire. ես տեսա մյուս ուրիշ պատկերը, որ Եղիան սարերի կրակոց սարերի վրա երկինք է բարձրանում։ He said, the prisoner who painted these two said this. Եվ այն անձը, որը այս երկու նկարներն էր
նկարել հետեւյալ ասած. If God doesn't rescue me this way, He will rescue me that way. Եվ այս է նրա ուզած, եթե Աստված քեզ Դանիելի կերպով չփրկի, Եղիայի կերպով է փրկելու. When Billy Graham's wife died, Երբ որ Բիլի Գրեմի կինը ննջեց, the prisoners in this prison made the coffin for her. Դագաղը պատրաստել է Լուիզիանայի բանդի բանտարկյալները. As their donation and their gift to a woman whom they greatly admired. Եվ սա կարծես թե նրանց նվերն էր այն կնոջ առջև, որին հարգում են եւ որը նրանց համար հարգելի անձնավորություն էր. You can be confident that God will protect you one way or the other. Ուզում եմ այս ասել, վստահ եղեք, որ Աստված քեզ պետք է փրկի կամ մեկ կերպով, կամ մյուս կերպով. Line of resistance, Կամ գիծը քաշիր, line of dependence, գիծը քաշիր, որտեղ դու կախյալ ես, line of confidence. եւ գիծը քաշիր, որտեղ դու Աստծուն վստահում ես. March to the drumbeat of God. Եվ քայլիր Աստծո դրված ընթացքով. That's my message for you tonight. Եվ այս է, որ ուզում եմ ասել քեզ, գիծը քաշիր եւ քայլիր Աստծո ընթացքով.